Հրապարակում է դատական սանկցիա կիրառելու մասին տետրանի որոշման եզրափակիչ մասին։ Դատարանը որոշեց պաշտպան Լուսինե Սահակյանի փաստաբանական գործունեության արտոնագիր թիվ 999 նկատմամբ կիրառել դատական սանկցիա դատական տուգանք 50,000 հեղ դրամի չափով։ Որոշումն օրինական ուժի մեջ է մտնում կայացման պահից և ուժի մեջ մտնելու օրվանից հետո մեկ ամսվա ընթացքում կամավին չկատարելու դեպքում կկատարվի դատական ակտերի հարկադիր կատարման մասին հեռավորենքով զարմանած կարգով։ Որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան այն ստանալու պահից 7 նոյեմբեր ժամկետում։ Հաշվի առնելով, որ առկա պայմաններում պաշտպանի բացակայությամբ դատական նիստը չի կարող շարունակվել, դատական նիստը հետաձգվում է, հաջորդ դատական նիստը նշանակվում է Սույն թվականի ապրիլի 29-ին ժամը 13-ին, դատական նիստը հայտարարում ավարտված։ Մարտի 29-ին ժամը 13-ին։